Սպասիր։ Երբևէ լսե՞լ ես Պասկալի գրազի մասին։ Եթե Աստված իսկապես գոյություն ունի, ապա սա պարզապես փիլիսոփայական հարց չէ։ Սա քո կյանքի ամենակարևոր հարցն է։ 17-րդ դարում ֆրանսիացի փիլիսոփա Բլեզ Պասկալը մի հետաքրքիր միտք է առաջ քաշել։ Նա ասում էր. նույնիսկ եթե մարդը լիովին համոզված չէ Աստծո գոյության մեջ, նա միևնույն է, իր կյանքով խաղադրույք է կատարում։ Եթե ապրես այնպես, կարծես Աստված կա, իսկ վերջում պարզվի, որ նա չկա, դու իրականում ոչինչ չես կորցնի։ Բայց եթե ապրես այնպես, կարծես Աստված չկա, իսկ վերջում պարզվի, որ նա կա, դու կարող ես կորցնել ամեն ինչ։ Սակայն Պասկալը այստեղ չէր խոսում վախից ծնված կույր հավատի մասին։ Նրա հիմնական միտքը այն էր, որ մարդկային կյանքը չափազանց կարճ է, իսկ ճշմարտության հարցը չափազանց կարևոր, որ մարդը պարզապես անտեսի այն։ Այսօր շատ մարդիկ մերժում են Աստծո հարցը ոչ թե որովհետև ուսումնասիրել են այն, այլ որովհետև երբեք լրջորեն չեն մտածել դրա մասին։ Բայց եթե կյանքի իմաստն ու ճշմարտությունը իսկապես գոյություն ունեն, ապա դրանք արժանի են ուսումնասիրության։ Հենց այդ ամենով էլ զբաղվում է Ապոլոգիա կենտրոնը։ Սա հարթակ է, որտեղ մենք ինտելեկտուալ, պատմական եւ փիլիսոփայական տեսանկյունից քննարկում ենք Աստծո գոյությունը, քրիստոնեությունը, բարոյականությունը, գիտությունը, պատմությունը եւ կյանքի իմաստին առնչվող հարցերը։ Ոչ կույր հավատով, ոչ դատարկ էմոցիաներով, այլ մտածելով։ Որովհետև ճշմարտությունը երբեք չի վախենում քննությունից։ Բաժանորդագրվեք Ապոլոգիա կենտրոնին, որպեսզի բաց չթողնեք մեր հետագա տեսանյութերը։